եմ ես գնում, ու մեկ հետո սման եք գնում, հոսպիտալական քարտա դրած։ Ոչ մի բան, ի՞նչ խոցում դոցեն։ Ի՞նչ օրեն քի վրա։ Եկեք բռնեք տալ, քորեքին ես գնում եմ դիե։ Մի երեք, եկեք։ Լավ է մանու։ Օինականությունը պայքապանի գործողությունը կար, մապանի դա շատ խանգարում է դիե։ Լավ է մանու, գորում եմ ապուրն է ճունը կանը։ Մեր ոստիկանոց սպորտ, մեր ոստիկաների։ Որը խնդրել թո չէ քտա գրասենյակ եմ գնում։ Դու կորեկտ ես ճաշ։ Այո, կորեկտ եմ իսկ բան։ Ապուրինի ճունը սան միշտ ես եմ ապուր։ Որը 10 կո 100 հոկոպի չնա պոտը գնում գրասենյակ ոտը բայց։ Արայով դիտիմ։ Արայով եմ դիտիմ ոտը։ Որը գնում արայով դիտիմ ոտը մարտիրոսյան։ Լավ է մանու։ Լավ չէ կան։ Դու կտա դրա բերում չէ կապտանացին գետո։ Չի կարելի գրասենյակ։ Գրասենյակը գնում հետո։ Գրասենյակը գնում, ոչ չեք մտածել լռի։ Իա, չի չկան, ոտանը։ Բայց ի՞նչ կան։ Ջերանը հագեստի բան, հա։ Հագեստը, արդյոք ագրեսիա։ Լավ էլի։ Իա, հիմա ուր է գնում։ Գրասենյակը գնում ասում։ Գրասենյակը գնում։ Ուղորթը գրասենյակ, տեսնում։ Մենք կարող ենք։ Բայց լռի եմ ոտածել ախր իսկական։ Հագեստ, հագեստ։ Դու ի՞նչ հագեստ ախր, հագեստի բան է թողնում իսկական։